Եվրախորհրդի խորհրդարանական վիաժողովի ապրիլյան ստաշրջանը Ղարաբաղյան հակամարտության եւ ապրիլյան քարոռիա պատերազմի շուրջ կարծիքների բախման պակաս չունեցավ։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վիաժողովը այն հարթակը չէ, որտեղ քննարկվի Ղարաբաղի հակամարտություն։ Ադրբեջանական պատվիրակությունը հիշեց, որ մինչեւ ապրիլի 1-ը Ադրբեջանին ոչինչ եւ ոչ ոք չէր խանգարում լինել դեմոկրատական երկիր։ You should know that the time. Դուք պետք է իմանաք, որ Ադրբեջանի դեմ ռազմական պրովոկացիայի ժամանակը պատահական չի ընտրվել, երբ մեր երկիրն սկսել է ամուր կապեր հաստատել արևմուտքի հետ եւ Ադրբեջանը բաց էր մարդու իրավունքների համար։ Մեր երկրի դեմ արվեց ռազմական պրովոկացիա։ Ադրբեջանցի պատվիրակ Գանիրա Փաշայևան պետք է ասի, որ ավելի քան 20 տարի է Հայաստանը գravel է Ադրբեջանի տարածքները եւ սա վտանգավոր է ոչ միայն Հարավային Կովկասի, այլեւ Եվրոպայի համար, Եվրոպան ինչ որ բան պետք է անի։ Միլիոնավոր փախստական Ադրբեջանցիներ սպասում են ձեր աջակցությանը։ Ինչով կարող եք դուք օգնել նրանց։ Եվրոպայի հանձնաժողովի նախագահ Ժան-Կլոդ Յունկերը տրամադրված չէր երկար խոսելու։ Դուք ուզում եք, որ կարճ պատասխանեմ, դադարեք կրակել։ Ֆրանսիացիներն ընդհանրապես շատ ասելիք ունեին ադրբեջանցիներին։ Ֆրանսուա Ռոժբլանը նկատում է, որ Ալիևի զինվորները անմարդկային գտնվեցին Լեռնային Ղարաբաղի քաղաքացիական բնակչության անդեմ, միշտեր նրանց հետ պետք է հաշվի նստել։ Մինսկի խմբի բանակցային ձևաչափը հնարավոր կլինի վերականգնել, եթե այդ խումբը բաց լինի կոնֆլիկտի բոլոր կողմերի ներառյալ Լեռնային Ղարաբաղի համար, քանի որ այնտեղ ապրող ժողովրդին ներկայացնում է հենց նրա կառավարությունը։ Ղարաբաղյան հակամարտության թեման նիստերի դալիճից տեղափոխվում է նաև ԵԽԽՎ կուլիսներ, նախագահ Պեդրո Ագրամունտն այսօր իր Թվիտերյան էջում տեղեկացրել էր, որ հանդիպել է Հայաստանի եւ Ադրբեջանի պատվիրակությունների ղեկավարների հետ եւ նրանց ասել, որ առանց կողմերի միջև երկխոսության խաղաղություն չի լինի։ Հերմինե Նաղդալյանը չի մոռացել, թե ով է երկխոսության մասին խոսողը, մարդ, որը պատերազմի օրերին արտահայտվեց հոգուտ Ադրբեջանի։ Ինքը ասաց, որ տեղյակ է այն կարծիքներին մասին, որ կան Հայաստանում իր գործնական հետ կապված։ Իդեպտիկին Նաղդալյանը ԱՄԿ Plus-ի հետ զրույցում տեղեկացրեց, որ ԵԽԽՎ-ի կեցվածքը որոշակիորեն հոգնեցրել է հենց այս կառույցի անդամներին, քանի որ ըստ հայաստանյան պատվիրակության ղեկավարի եվրոպական վիաժողովը շատ է հեռացել իր մանդատից։ Այս իրավիճակում ԵԽԽՎ-ն վերածվում է մի նոր մարտադաշտի, մի նոր ռազմադաշտի, որտեղ ադրբեջանական եւ հայկական պատվիրակությունները պարզապես զբաղված են ռազմական գործողություններով, մարտական գործողություններով։ Խորհրդարանական վիաժողովի անդամների մեծ մասն ըստ Տիկին Աղդալյանի հասկանում է, որ ինքը հակամարտության վրա ազդելու գործիք չունի։